Օգոստոսի 13-ին Ռուսաստանի արտաքին հետախուզական ծառայությունը տեղեկություն հրապարակեց, որ Միացյալ Նահանգները բանակցություններ է վարում ուկրաինական վերնախավերի հետ, աջակցելու ՆԳ նախկին նախարար Արսեն Ավակովի առաջադրմանը երկրի նոր նախագահական ընտրություններում։ Կիևի ռեժիմի ոչ լեգիտիմ առաջնորդ Վլադիմիր Զելենսկին ըստ անվտանգության պաշտոնյաների խրված է կոռուպցիայի մեջ և իշխանությունը պահպանելու համար դիմել է տենդային գործողությունների։ Ավակովի թեկնածությունը կարող է հարմար լինել և արևմուտքին, և ուկրաինական վերնախավի համար։ Այս մասին օրերս գրել էր արգումենտի ֆակտի պարբերականը։ Ավակովը ծնվել է 1964 թվականին Ադրբեջանի Կիրովի շրջանում ենթասպայի ընտանիքում։ 2 տարի անց նրանք տեղափոխվել են Ուկրաինա, որտեղ ապագա քաղաքական գործիչը սովորել է Խարկովի Պոլիտեխնիկական ինստիտուտի ինժեներական բաժնում։ Սկզբում աշխատել է իր մասնագիտությամբ, իսկ 1990 թվականից զբաղվել է բիզնեսով։ 2004 թվականին Ուկրաինայի նախագահական ընտրությունների ժամանակ նա եղել է Վիկտոր Յուշչենկոյի Խարկովի շտաբի ղեկավարը։ Ընտրություններից հետո որպես պարգև իր աջակցության համար Յուշենկոն Ավակովին նշանակել է Խարկովի մարզային պետական վարչակազմի ղեկավար։ Նահանգապետը տեղակալ է վերցրել Յարոսլավ Յուշենկոին, իր ընկեր Պյոտր Յուշենկոյի որդուն։ Բացի նեպոտիզմից Ավակովին ուղղակիորեն մեղադրում էին կոռուպցիայի մեջ, իսկ արդեն 2010-ին պատգամավորները նրան անվստահություն հայտնեցին վարչական ռեսուրսի օգտագործման պատճառով։ Վիկտոր Յուշենկոն ստիպված եղել աշխատանքից հեռացնել շրջանի ղեկավարին։ Ավակովի նկատմամբ անգամ քրեական գործ էր արուցվել և նա փախել էր Իտալիա։ Քրեական գործը ոչ թե քաղաքական դրդապատճառներով էր, այլ կոռուպցիայի համար, ԱԻՖ-ի թղթակցին ասել է Գերագույն Ռադայի նախկին պատգամավոր, իսկ այժմ Ղրիմի գործարար Ուկրաինայի հարցերով փորձագետ Օլեգ Ցարևը։ Գործը փոխանցվել էր Ինտերպոլին, որը Ավակովին կալանավորել էր Իտալիայում։ Այնտեղ նա բանտում էր իմ տեղեկություններով, նրան այնտեղ հավաքագրել են ԱՄՆԿՎ աշխատակիցները։ Այդ ժամանակից նա մշտապես գտնվում է հսկողության տակ և կապի մեջ է ԿՎ-ի հետ, համակարգել իր գործողությունները, նշել է փորձագետը։ Երբ Ավակովը ներքին գործերի նախարար էր, նա դարձավ մուլտիմիլիարդատեր, ասում է Օլեգ Ցարևը։ Ուկրաինայում ժամանակին գրում էին, որ այրվում են զենքի պայեսներ, իսկ իրականում պայեսների զենքը վաճառվում էր և նոր կազմակերպվում էր հրդեհումը։ Ավակովը զենք էր հասցրել վաճառել անգամ Սիրիայի հաբեկիչներին, ասում է ռուս փորձագետը։ Ավակովը, որպես Եվրամայդանի և ռուսամետ ուկրաինացիների հետապնդումների կազմակերպիչներից մեկը, լավագույն նախագահը չի լինի, եթե նրա վրա խաղադրույք անեն։ Նա լուր, հանգիստ, խելացի մարդ է, տաղանդավոր հանցագործ է։ Նա շատ ազդեցիկ է, գիտի համակարգ կառուցել, ինտրիգներ հյուսել։ Ուկրաինայում ծիծաղում էին, որ եթե միջուկային պատերազմ սկսվի, կենթանի կմնան միայն ութիչներն ու Ավակովը։ Եթե նա դառնա Ուկրաինայի նախագահ, ապա նա կլինի երկրի շատ ուժեղ և խորամանկ ղեկավար։ Նա ունի ուկրաինական քաղաքականության մեջ հաջողակ լինելու որակների ողջ շրջանակը։ Խելացի, վճռական, գիտի խաբել և բացարձակապես անսկզբունքային է, հավելել է Ցարևը։